Հայաստանի 1000 խոշոր հարկատուների ցանկում 2021 թվականի հունվար-սեպտեմբեր ամիսների տվյալներով 29-րդ հորիզոնականը զբաղեցնում է Ալրաղացի արտադրություն իրականացնող Բաղրամյան սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը։ 9 ամսում ընկերությունը ընդհանուր առմամբ վճարել է 4,137,799,000 դրամ հարկեր և տուրքեր։ Մասնավորապես 4,119,701,000 դրամ վճարել են հարկերի գծով, 18,099,000 դրամ մակսատուրքերի։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 389,387,000 դրամ շահութարկի գծով է վճարել, 227,747,000 դրամ եկամտահարկի գծով, 3,488,917,000 դրամ ավելացված արժեքի հարկի գծով, 3,195,000 դրամ ակցիզային հարկի գծով և 28,553,000 դրամ այլ հարկեր և վճարներ են մուտքարել պետական բյուջեն։